27 տարվա դադարից հետո հայ հանդիսատեսը հնարավորություն ունեցավ դիտելու տարածական մոնտաժի արքա Արտավազ Փելեշյանի նոր ֆիլմը «Բնությունը»։ Այն մարդու եւ իր շրջակա միջավայրի անկայուն համակեցությունն է։ Ֆիլմում չկան բառեր, դրանց փոխարինում է երաժշտությունը։ Ռեժիսորը Բեթհովենի, Մոցարտի, Շոստակովիչի, Տերտերյանի ու Համասյանի հնչյունների միջոցով մեզ է փոխանցում մեզ շրջապատող աշխարհի տիեզերական ուժը։ Հայ հանդիսատեսը հնարավորություն ունեցավ դիտելու կինոհանճարի աշխատանքը հովանավորների աջակցությամբ, Արլեամ ընկերության և Հայաստան համահայկական հիմնադրամի շնորհիվ։